Օրը բարի է, թանկագիներս։ Այսօր դեկտեմբերի 30-ն է։ Տարին մոտենում է իր ավարտին։ Կարդում եմ Եսայի մարգարեություն 43 գլուխ 18 խոսքից։ Առաջինները մի հիշեք եւ հին բաները մի մտաբերեք։ Ահա ես նոր բան եմ անում, հիմա կհայտնվի։ Միթե չեք իմանալ, նաեւ մի ճանապարհ եմ շինելու անապատումը, ամայի տեղերումն էլ գետեր։ Սիրելիներ, հրաշալի խոսք է, սա մարգարեություն է, սա վերցնենք եւ իրագործենք։ 25 թվականը թող լինի անցյալ, հիշողությունների գիրքը թող անցնի, սիրելիներս, մի հիշեք, ասում է, հին բաները, թեկուզ ինչ էլ որ հաջողություններ ենք ունեցել, հոգևոր, ֆիզիկական, սիրելիներս, պետք չի ապրենք դրանցով։ Սիրելիներս, Տերը ուզում է նոր բաներ մեր կյանքում, եթե հինը թող անցնի, խոսքն ասում է, հներն անցան, ամեն բան նոր է, նոր բաներ ա ուզում, 26 թվականը թող նորովի սկսենք մեր կյանքում։ Իհարկե 25 թվականը թող լինի ուսուցիչ մեզ համար, որ վատ բաներ ենք արել, չար բաներ ենք արել, փոխենք բարին, խավար, լույսին։ Տերը օրհնի, նոր տարին դիմավորենք նորովի ամեն մեկս, լավ օրեր բոլորիս, թող մեր կյանքում այն ինչ որ չի ստացվել 25 թվականին, թող 26-ում իրագործվի։ Եթե անապատային կյանք եք ունեցել եւ ամայի տեղեր, թող վերածվի գետերի, ծովերի։ Տերը օրհնի ձեզ, օրը բարի է, լավ օրեր ձեզ։ Սիրում, օրհնում ենք ձեզ։